Ես հիմա իմ խոսքում ինչ եմ ասում, հավասարապես քննադատում եմ ծովից ծով գաղափարը, սևրի գաղափարը եւ խաղաղության խաչմերուկ գաղափարը եւ հավասարակշռելու գաղափարը։ Նույնն է, նույն միֆերն են։ Իհարկե բոլորը միֆեր են։ Մեզ կարծես ոչ ոք չի կարող չէ ստիպել, որ ասենք մոռանանք վանը կամ մուշը կամ նույնիսկ կիլիկյան, չէ՞։ Ոչ ոք չի կարող դրան ստիպել։ Բայց հիմա ոնց որ Արարատին նայել է, այդքան է նորաձև չի։ Դե ում համար նորաձև չի, թող նայի Արագածին միայն։ Ողջույն, Ալիք Մեդյան շարունակում է իր հարցազրույցների շարքը եւ այսօր մեր հյուրն է ԵՊ Արևելագիտության ֆակուլտետի դեկան պրոֆեսոր Թուրքագետ Ռուբեն Մելքոնյանը։ Պարոն Մելքոնյան, բարև ձեզ, շնորհակալ եմ ձերիցին հարցան համար։ Պարոն Մելքոնյան, բնականաբար մեր զրույցի առանցքում լինելու է Թուրքիան, մասնավորապես Թուրքիայի արտաքին քաղաքականությունը։ Ինչի համար եմ շեշտադրում այս թեման, որովհետեւ նախագահական ընտրությունների համատեքստում Թուրքիայի տարբեր փորձագետներ կամ սիրողական վերլուծաբաններ Թուրքիայի նախագահական ընտրություններով կանխատեսում էին տարածաշրջանային ցնցումներ, բայց արյուտես, որ ցնցումներ ոնցորդը չունենք եւ Թուրքիան հավասարակշռված արտաքին քաղաքականությունը իրականացնում ոնցորդը զնհալա նկատվում Հունաստանի հետ փոխհարաբերություններում, ոնցորդը ի վերջո կարգավորվում են հայ-թուրքական հարաբերությունները, մարգարայի անցակետը արդեն պատրաստ է։ Մի խոսքով, լսենք ձեզ, հասկանանք թե ինչ է անում Թուրքիան եւ նրա անսխալ նավավարը։ Ձեր հարցը փորձեմ երեք մասի բաժանեմ, որովհետև կարծես ես երեք ֆրագմենտներ առանձնացրեցի։ Առաջինը, նախընտրական շրջանում կանխատեսվում էր Թուրքիայում ցնցումներ այն հաշվարկի իման վրա, որ ընդդիմության աջակցում է Արևմուտքը, իսկ Էրդողանին աջակցում է Ռուսաստանը, ընդ որում գրեթե բացահայտ, եւ ինչը ենթադրել էր տալիս, որ կարող են լինել հետընտրական ինչ-որ զարգացումներ, ցնցումներ եւ այլն եւ այլն։ Բայց մենք ընդամենը այդ ցնցումների փոխարեն տեսանք մեծ առևտուր։ Կուլիսային մեծ առևտուր, մեծ պայմանավորվածություն, ընդ որում այդ առևտուրն էլ էր կարծես բացահայտ, ինչպես բացահայտ սատարում էին, այնպես էլ բացահայտ առաջին փուլից երկրորդ փուլն ընկած հատվածում տեղի ունեցավ առևտուր, եւ առևտրի առաջին ծիծեռնակները այն էր, որ նույն արևմտյան կամ արևմտամետ որոշակի շերտեր, հասարակական եւ այլն, կարծես թե փողոցային պայքարի որևէ քայլ չարեցին, չնայած որ խոսում էին, որ կարող են անել։ Եվ կարող էին անել։ Այո, եւ նաեւ Էրդողանը, որ կարծես թե գնաց որոշակի պայմանավորվածությունների եւ ընտրություններից հետո որոշ քայլեր այնուամենայնիվ արվեցին։ Ի վնաս Ռուսաստանի։ Այսպես ասած, հավասարակշռող որոշ բաներ ի օգուտ Ռուսաստանի, որոշ բաներ ի վնաս, այսինքն նա փորձեց երկու բևեռներին էլ չնեղացնել քաղաքականապես եւ կարծես թե ստացվեց։ Ինչ վերաբերում է Թուրքիայի արտաքին քաղաքականության, որ դուք նշում եք հավասարակշիռիվալն, ես կարծում եմ, որ բավական ագրեսիվ, բայց այդ ագրեսիվությունը պայմանավորված է իր իրոք Դավուտօղլուի ասած ստրատեգիական խորքով, այսինքն իր ծանրակշիռ ներկայությամբ տարածաշրջանում ու աշխարհում, որը թույլ է տալիս այդպես ագրեսիվ քայլերը, ագրեսիվ նույնիսկ հայտարարությունները Էրդողանի կյանքի կոչել եւ գնալ առաջ։ Ես կարծում եմ, որ այն նպատակները, որ դրված են Թուրքիայի առջև, գոնե Էրդողանական հարչակազմի կողմից, դրանք կարծես թե անշեղորեն փորձում են իրականացնել եւ ավելի ագրեսիվություն մենք կարող ենք ակնկալել արտգործ նախարար փոփոխության հանգամանքը հաշվի առնելով, երբ տարիների հատուկ ծառայությունների ղեկավարը, տարիների փորձունեցող Ֆիդանը դարձավ արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավար, իդեպ ասեմ, որ նա նաև գիտնական է եւ դոկտորական իր թեզի թեման է, ուրեմն հետախուզության դերը արտաքին քաղաքականության մեջ։ Եվ ընդհանրապես այսօր էլ ճիշտ ասած այսօրվա դասից ասում է, որ թուրքական արտաքին քաղաքականությունը կարծես գիտելիքա հեն կամ գիտության վրա հենված արտաքին քաղաքականություն է,
Եվ այդ ամեն փուլ իր տեսությունն ունի, իր գիրքն ունի։ Օզալն է դրա մասին գիրք գրել, Դավթովլուն է գրել, Ֆիդանն է դիսերտացիա պաշտպանել։ Պաշտպանության նախարարի դիսերտացիանը մեր մասին է, հայկական հարցի։ Հայկական հարցում է, այսինքն հիմա հետախուզության պետ դարձած Իբրահիմ Քալենը նույնպես գիտության ասպարեզ, այսինքն սրանք կադրեր են, որոնք ունեն վարչական եւ տեսական գործ եւ գիտելիքներ եւ սա պետք է հաշվի առնել, այսինքն միայն հայոյելով կենացներ ասելով, ես կարծում վաղուց այդ տարը 19-րդ դարի վերջ, 20-րդ դարի սկիզբը կարծես թե անցել։ Ձեր հարցի երկրորդ սեգմենտը թուրք-հունական հարաբերությունը, դուք ասում եք ձնհալ, ես կարող եմ ասել, որ թուրք-հունական այդ այսբերգը այնքան մեծ է, որ ինչքան էլ հալի, միևնույնն է մնում են խնդիրներ, եւ մենք թուրք-հունական ձնհալի տարբեր օրինակներ պատմության ժամանակում տեսել ենք, այդ թվում 20-րդ դարի, օրինակ 1930 թվականին Թուրքիայի Հունաստանի միջև ստորագրվել է պայմանագիր անկեղծ բարեկամություն վերնագրով, ոչ թե բարեկամություն, այլ անկեղծ բարեկամություն, բայց դրանից մի քանի տասնամյակ հետո կամ 20 տարի, 25 տարի հետո մենք տեսանք Կիպրոսում, թե ինչպես էին անկեղծորեն իրար մորթում։ Այնպես որ այդ թուրք-հունական խնդիրը կարծես շատ նման է հայ-թուրքական խնդրին, որտեղ ինչպես never ending story, այսպես բանի լոզունգի ներքո խնդիրները շարունակվում, որտեղ դրանք դարերով եկած եւ դեպի դարերը գնացող կարծես խնդիրներ են, բայց ի տարբերություն այդ թուրքական հարաբերությունների, այնտեղ սահմանները բաց են, դիվանագիտական հարաբերություններ կան, շփումներ կան եւ այլն։ Մի բլոկում են, այո, ՆԱՏՕ-ի անդամ, ես կարծում եմ, որ կարող են լինել որոշակի մեղմացումներ, բայց դրանք ամենևին չեն երաշխավորում, որ մեկ շաբաթ հետո, ասենք Էգեյան ավազանում թուրքական եւ հունական նավերը կրկին չեն բախվի եւ ասենք Էրդողանը չի սպառնա Հունաստանին կրկնել, ասենք ինչ որ Աթաթուրքի ջարդը հունական բանակի հանդեպ կամ վերհիշի պատմական մեկ այլ դրվագ։ Դե վերջ վերջը գազի խնդիրն է լուծված չի։ Այո, եւ նաեւ այնտեղ ընդհանուր հետարկության խնդիրներ ունեն, ծովին դերքի հետ կապված չեն կարողանում բաժանել, մի խոսքը այն մեկը ավելի մեծ ավակնություններ ունի եղել։ Ինչ վերաբերում է երրորդ սեգմենտին ձեր հարցի, հայ-թուրքական հարաբերությունը, ես որ նշում եք, հայ-թուրքական հարաբերությունը կարգավորվում են, պետք է հասկանանք ինչի գնով եւ արդյոք դա կարգավորում է, արդյոք Մարկարայի կամուրջի բացումը, այն էլ երրորդ երկրների քաղաքացիների համար, դա կարող ենք համարել կարգավորում, դա միգուցե կարող ենք համարել հայ-թուրքական գործընթացում, այսպես մերրյալ կետից թեթև տեղաշարժ, բայց այդ տեղաշարժը դեպի ուր է տանում, դեպի հայկական պետականության շահերի լիակատար անտեսում, թե դեպի իմիտացիոն ինչ-որ հարաբերությունների ստեղծելու, իմիտացիա ստեղծելու ուղղություն, դա ժամանակը ցույց կտա։ Ես անկեղծ ասած շատ լավատես չեմ եւ չեմ համարում, որ դա մեծ ձեռքբերում է, որովհետեւ եթե նույնիսկ դա համարում են այս իշխանությունները կամ այս դիվանագիտությունը վարողները ձեռքբերում, ապա մենք պետք է տեսնենք, թե ձեռքբերումից առաջ ինչ կորուստ ենք ունեցել։ Եթե Արցախի կորուստի գնով, Հայաստանի ինքնիշխան տարածքից կիլոմետրերով օկուպացնելու գնով ինչ որ տեղաշարժը լինում այդ թուրքական հարաբերություններում, դա տեղաշարժ, դրական տեղաշարժ համարել չի կարելի, եւ ես կարծում եմ, որ դուք սիրում եք ձեր խոսքում, ձեր ոդքասթներում տարբեր միֆերի անդրադառնալ, ինձ թվում է մեծ միֆեր կան նաեւ այդ թուրքական հարաբերություններում, եւ ոչ այն միֆերը, որոնք տեսանելի են եւ այսպես տեղավորվում են ավելի անկալելի շրջանակներում, այլ ավելի խորքային, որ մենք թվեք հարցնել, արդյոք միֆը այն պնդումը կամ այն աշխարհայացքը, որ Հայաստանի Հանրապետության գոյությունը, արդյունավետ գոյությունը էականորեն պայմանավորված է հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումով եւ սահմանի բացումով, սա միֆ է։ Տեսեք, ձեր ասացի մեջ ես բանալի բառ առանձնացնեմ՝ գոյությունը։ Գոյությունը տարբեր, այսպես մենք նայած ինչ ենք պատրաստում, ուզում ենք գոյությունը ուղղակի քարշ տանք, ուզում ենք գոյությունը վերածել շատ ավելի բարեկեցիկության, ուզում ենք գոյության մեջ պատմական հիշողությունը հանենք, ուզում ենք գոյության մեջ մեր ինքնության որոշ կարծրատիպեր հանենք, բայց միևնույն ժամանակ հանենք մեր ինքնությունը ստեղծող որոշակի հիմքեր, նայած դա ինչ նկատի ունենք այդ գոյություն ասած եզրույթի տակ։ Ես մեկնաբան եմ Հայաստանի Հանրապետությունը որպես անկախ ինքնիշխան սուբյեկտ
կարող է գոյություն ունենալ, արդյունավետ գոյություն ունենալ, եթե կարգավորի հարաբերությունները հարևանների հետ եւ մասնավորապես եւ հատկապես Թուրքիայի հետ։ Ձեր համար գաղտնիք չի, ինձ լավ գիտեք, որ Հայաստանում շատ մարդիկ անկեղծորեն սրան հավատում են, որ Հայաստանի ճանապարհը միայն այսպես է հնարավոր։ Միայն իհարկե չեմ ընդունում, այսպես ձեզ ասեմ, էլի ուզում եմ երկու մասի բաժանեմ, այդ դա միֆերից մեկն է, որ միայն ու միայն Թուրքիայի հետ հարաբերությունները կարգավորելու ամեն գնով, Թուրքիայի հետ հարաբերությունները կարգավորելու գնով շնորհիվ մենք կարող ենք ունենալ ձեր ասած պետությունը եւ ճանապարհ անցնում միայն այդտեղ։ Ոչ, Հայաստանը պետք է անպայմանորեն Թուրքիայի հետ խոսի, անպայմանորեն պետք է լինի երկխոսություն, անպայմանորեն պետք է ձգտենք հարաբերությունները կարգավորել, բայց քո պետության գոյությունը պայմանավորել թշնամական քո հանդեպ տրամադրված պետության բարեհաճությունով եւ քո գոյությունը կապես թուրքական բարեգթության կարգին, դա իհարկե ճիշտ չէ։ Հակառակը որն է, այս տարածաշրջանում պետությունների գոյությունը երբեմն իրոք բառից բուն իմաստով գոյապայքարի է վերածվում։ Եվ այդ գոյապայքարի մեջ ամենակարևորը թե յուրը քո պետության մնալն է։ Եվ եթե դա կապում ես մի պետության հետ, որը դրան այդքան էլ ջերմ չի վերաբերվում, պետրաբար իհայտ են գալիս խնդիրը։ Դրա համար եմ ասում, կան միֆեր, որոնք ոչ միայն վերաբերում են այդ հայտնի հարցերին, հայոց ցեղասպանություն, Ստամբուլը արյան ծով դարձնել եւ այլն, այլ վերաբերում են այսպեսի, որովհետեւ ինչպես որոշակի շրջանակներ ծովից ծով կամ արյան ծովի մասին են խոսում, այնպես էլ որոշակի այլ շրջանակներ հակառակ ծառայություն խոսում են, որ միայն Թուրքիայի հետ բարելավելով եւ այլն, Հայաստանի առաջին հարաբերությունը կարծեմ Թուրքիայի հետ հարաբերությունը առաջինը Թուրքիան է ճանաչել։ Այո, ուներ, երրորդ հանրապետությունն էլ առաջիններից մեկը Թուրքիան է ճանաչել։ Եվ ձեր հարցի մյուս սեգմենտը էլի ուզեմ բաժաներ, այսպես իմ մտորումն ասել, գիտեք, այդ ձեր ասած ձևակերպումները ինձ թվում է մի քիչ քաղաքական սնահավատության կամ ոչ իրատեսության շարքից են։ Ինչպես էիք ձևակերպում, ինքնիշխան, սուվերեն, անկախ եւ այլն, արդյոք աշխարհում կան այդպիսի շատ պետություններ, որոնք իրոք բառից բուն իմաստով բացարձակ ինքնիշխանության մասին չեն խոսում, բացարձակ ինքնիշխան են եւ այլն, ես կարծում եմ, որ այդ հանգամանքին ձգտելու համար մենք պետք է դառնանք, օրինակ չեմ, ատոմային գերդերություն, որ լինենք իրոք սուվերեն։ Չէ, համեմատաբար մեր հնարավորությունների պայմաններում, դեք այդ դրատակ ինչ է թաքնում, ասում ես զրույցը իհարկեմ քիչ թեքվում են դեպի խոափիլի սոփական հարցը, որը ուղղությամբ կուզենք տանենք, գիտեք, դրատակ ինչ է թաքնում, որ եթե մեր կախվածությունը դիցուկ Ռուսաստանից թուլացնենք կամ արևմուտքից թուլացնենք կամ Իրանից թուլացնենք, մենք մեր ինքնիշխանությունը կբարձրացնենք, բայց այնտեղ գալիս է հաջորդ հարցը, թուլացնում ենք եւ ավելացնում ենք Թուրքիայից մեր կախվածությունը, եւ եթե մեր կախվածությունը Թուրքիայից ավելանում է, դրանով մենք դառնում ենք ինքնիշխան, բալանսավորում ենք, պարոն Մելքոնյան, կա սրա պատմական օրինակը, գաղտնի չի, որ մեր երկրի վարչապետը Նիկոլ Փաշինյանը տպավորված է պապ թագավորի կերպարով, գիտեք, եւ պապ թագավորը ինչով է հայտնի, որ փորձում է բալանսավորել, հավասարակշռել Հայաստանի արտաքին քաղաքականությունը Սասանյան Իրանի եւ Հռոմի միջեւ։ Հիմա միգուցե Նիկոլ Փաշինյանը լա նույնը փորձում անել արդեն 21-րդ դարում եւ հավասարակշռել Հայաստանի արտաքին քաղաքականությունը Թուրքիայի եւ Ռուսաստանի միջեւ։ Ես ճիշտ ասած կոնկրետ նրա այդ պատմագիտական հետարկությունների մասին չեմ ուզում խոսել, անավանդ որ կարծեմ բավական գնահատականներ տրվել են, բայց այսպես ասեմ, քաղաքականությունն ու երազելը տարբեր բաներ են։ Կարող ես այդպես աֆորիզմներ դնել կամ նպատակներ դնել, հավասարակշռել, բայց պետք է կարողանաս դա անել։ Այլապես եթե դու հրապարակախոս լրագրող ես ու դնում ես սիրուն վերնագիր քո հոդվածին, դա ուրիշ բան է, դու քո նպատակին հասնում ես, բայց եթե դու նաև քաղաքական գործիչ ես ու տվյալ պարագայում պաշտոնյա ես, ընդ որում պատասխանատու, դու այդպեսի վերնագիր դնես, բայց դրա տակի հիմքը չունենաս, դու գործիքը կազմը պետք է ունենաս հավասարակշռելու, իսկ ինչպես ենք հավասարակշռում,
ինչ գործիքներով, այդ գործիքները պետք է Երևան եւ պետք է մենք ունենանք։ Դրանք հայտարարությունները չեն, դրանք ազգային ժողովի իրենց ֆրակցիայի պատգամավորներն են, ինքնավստահ ելույթները չեն։ Խելք չունենք, միտք չունենք։ Ախր խելքով, մտքով ինչով ես հավասարակշռը, պետք է ունենաս լծակներ, պետք է ունենաս ինչ-որ բան առաջարկելու, ինչ-որ բան զիջելու։ Դու այդ ամեն ինչ չունես, միայն ունես բարեր, երազանքներ, քաղաք կա, միգուցե լավ երազանքներ, միգուցե պապ թակավորի երազանքները լավ եղել, ես այդ շրջանի մասնագետը չեմ։ Թե պապը լավ չավարտեց։ Բայց ամեն դեպքում կարող ենք ասել, որ բոլորն էլ կուզենան հավասարակշռել եւ կախվածություն չեն։ Ընդհանրապես մեր պատմությունը անդադար այդ երկու բևեռների մեջ պայքար չի եղել, պապից առաջ եւ պապից հետո էլի եղել են, չէ՞, մարդիկ, որոնք ուզել են հավասարակշռել։ Չէ՞, արտավազդ երկրորդն էլ էր, եթե չեմ սխալվում, չէ՞, ինչ որ տենց։ Ամենադասական օրինակը փորձեր անում։ Արշակը, հա։ Արշակ եւ այլն, այնպես որ հերթական անգամ։ Այդ հավասարակշռելը ոնց որ մեր խաչն է, հա, պարոն Մարկոս։ Բայց միգուցե սխալը։ Հա։ Միգուցե սխալը, միգուցե մենք պետք է հասկանանք, որ մեր պետության եւ մեր ժողովրդի համար ավելի այլ թիրախներ են պետք առանձնացնել։ Բայց կներեք, ձեր ասածն էլ է պրոբլեմատիկ, ասեմ ինչի։ Ձեր ասածից կարող ենք հետևալ եզրակացությանը հանգել, որ կամ գուբերնիա, կամ վիլայետ, բայց երրորդը, երրորդ չկա, ուրիշ ճշմարտություն գործի չունի։ Երրորդ ուղի կարծես կա, չէ՞, թե այդպեսի լոզունգներ ամենայն դեպս կա, էլի մենք մի քիչ դնում ենք ծայրահեղության մեջ, կամ, այսինքն կամ գուբերնիա, կամ վիլայետ, ինչու կամ, մենք պետք է փորձենք այդ կամ-կամից դուրս գալ, բայց ոչ թե ուղակի ասելով։ Եթե դու կոպիտ ասած գուբերնիայից գնում ես դեպի վիլայետ, հետո վիլայետից էլ դեպի գուբերնիա, ի՞նչ տարբերություն։ Վիլայետը թե գուբերնիա է, ոչ մի տարբերություն չկա, բայց պետք է հասկանանք, մենք ունենք ռեսուրսներ այդ կամ-կամից դուրս գալու եւ որն է այն մաքսիմալը, որ մենք կարող ենք ռեալիստորեն հասնել։ Այսինքն, ես հիմա իմ խոսքում ինչ եմ ասում, հավասարապես քննադատում եմ ծովից ծով գաղափարը, սևրի գաղափարը եւ խաղաղության խաչմերու գաղափարը եւ հավասարակշռելու գաղափարը։ Նույնն են, նույն միֆերն են։ Իհարկե բոլորը միֆեր են, որովհետեւ դու պետք է դրա տակ, ես ուզում եմ այս սեղանը շուռ տալ։ Ունեմ այդքան ուժ, թե չունեմ։ Եթե չունեմ, ուրեմն իզուր խոսեմ, որ ես ուզում եմ այս սեղանը շուռ տալ, վերածվում եմ միֆի։ Հետևաբար խոսելով չի էլ եմ ասում, այդ ինքնավստահ հայտարարություններով, ինչ որ դեմարշներով եւ այլն, չի լինի, պետք է հասկանանք, ես կարդ դրա համար եմ ասում, մենք Թուրքիա արտաքին քաղաքականությունը գիտության վրա հենված։ Մերը, բա մերը։ Մենք պետք է դրան հասնենք, այսինքն մեր պետությունը ի վերջո 30 տարի հետո գոնե, 30 տարի չենք, պետք է գիտականորեն ուսումնասիրենք, ասենք, որն է բաբո մեր հայրենիք, որն է մեր շկալան այս ամեն ինչում, այս բարդ տարածաշրջան, եւ հասկանանք դրա տակ գիտականորեն ամրապնդենք, չգիտեմ, սոցիոլոգները, պատմաբանները, քաղաքագետները, հոգեբանները, իրավաբանները, հասկանան, որն է այդ իրատեսական ճանապարհը, գնանք այդ ուղությամբ, թե չէ ամեն 5 տարին մեկ, 10 տարին մեկ ինչ որ մի փորձակարի վերածվենք կամ փորձադաշտի վերածվենք, մեկ ոչ մի թիզական, մեկ թիզական, մեկ չգիտեմ ինչական, այդ չի լինի, դրա համար միգուցե իմ ասածը սուբյեկտիվ է, որ ես գիտության ասպարեզում, բայց պետք է լինի ավելի ծանր, հենված լինի ուսումնասիրություն, եւ ամեն տիպի միֆ, եւ այս ծայրահեղությունը, եւ այն ծայրահեղությունը պետք է բացառվի, որովհետեւ ինձ համար հավասարապես քննադատելի են այդ երկու ծայրահեղությունը։ Բանական կներեք, էլի մերժում ենք ծովից ծովը, մերժում ենք խաղաղության խաչմերուկը, բա ի՞նչ անենք, գլուխներս որ քարեն տանք, այն ի՞նչ մնաց անելու։ Էսեք ծովից ծովը երազանքի, հայրենիքի, հոգևոր հայրենիքի, այսինքն ծովից ծով մերժելով մերժում ենք կոնֆլիկտը, կռվելը։ Չէ, ծովից ծովը մեր հոգիներում պահում ենք որպես երազանքի, հոգևոր հայրենիքի։ Մեզ կարծես ոչ ոք չի կարող չէ ստիպել, որ ասենք մոռանանք վանը կամ մուշը կամ նույնիսկ կիլիկյան, չէ՞, ոչ ոք չի կարող դրան ստիպել։ Բայց հիմա ոնց որ Արարատին նայել է, այդքան է նորաձև չի։ Դե ում համար նորաձև չի, թող նայի Արագածին միայն, մենք պետք է եւ Արարատին նայենք, Արագածին, Սիփանին էլ եւ մյուսներին էլ։ Բայց հիմա օրինակ Թուրքիայի հետ եթե զուգահեռ տանենք, Էրդողանը այդ մեր ասած ծովից ծով ասում է սրտի հայրենիք, ասում է Թուրքիայի տարածքը այսքան է աշխարհագրորեն քարտեզով, բայց մեր սրտի հայրենիքի քարտեզը ավելի մեծ է։ Հիմա ծովից ծովը մեր սրտի հայրենիքն է պայմանական ասած, բայց խաղաղության խաչմերուկը լրիվ սառը քաղաքագիտական իբրև թե վերելուցության արդյունքում, հիմա էլ ինչ-որ կոնֆերանսներ բաներ են անում այդ մասին, ծնված գաղափարը, որը հավասարաչափ իրատեսությունից հեռու է, ինչպես ծովից ծով, որովհետև հիմա խաղաղության որևէ նախադրյալ չկա, եւ դու ռեսուրս չունես,
նախաղաղություն պարտադրելու, հիմա դու խոսում ես խաղաղության խաչմերուկ։ Դրա համար ինչ ենք դնում, բա էս, եթե չանենք, ուրեմն էս պետք է անենք։ Մի հատ պետք է հասկանանք շատ ավելի այլ դիտանկյունից հարցերին նայենք, այս տեմպը, այս կամ-կամի փոխադարձ, այս իրար մերժելու, ժխտելու եւ այլ, եթե դադարեցնենք, միգուցե ծնվի իրական գաղափար եւ մեր պատմությանը իհարկե եթե նայենք, միգուցե եղել են այդպիսի փուլեր, երբ ավելի իրոք հավասարակշռված է եղել Հայաստանը, մի քիչ հեռու է մնացել, օրինակ չեմ Կիլիկիայի պատմության դուք ավելի լավ գիտեք, օրինակ Հեթում թագավորը, միգուցե հենց այդ հավասարակշռման մեխանիզմը կարողացել է անել Կիլիկյան ինչ որ որոշ ժամանակով հերո է պայել Կիլիկյան հարցումներից կարա որպես քաղաքագիտության դասագիրք ծառայի ինչու դա չվերցնենք այլ վերցնենք Պապին որ հետումը չէ գնաց մոնղոլների հետ էլ ՄԼՀ-ը նույն ՄԼՀ իշխանը որը փորձեց էլի հավասարակշռել չեմ 10 տարի թե 5 տարի ամեն դեպքում երկիրը ցնցումներից հերո կարողացավ եւ իշխանությունը ստացավ մուսուլմաններից Նուրադինից բայց ամեն դեպքում կարողացավ հավասարակշռել այ ՄԼՀ-ի օրինակը լավ բերեցիք Ֆրանսիայի պատմաբան Գրուսենելը նկատմամբ ասում է, հիմա բառացի չեմ կարող մեջ բերել, ասում է, ինքը հակադրվելով իր իրականությանը, մոտավորապես եմ ասում, է, Թուրքիայի հետ համագործակցությամբ կարողացավ փրկել իր երկիրը, իր հայրենիքը, ՄԼՀ-ը։ Մանավանդ այդ ժամանակ կարծես Թուրքիայի հանդեպ ստերեոտիպներ կամ Թուրքիայի պայմանական ենք իհարկե ասում։ Այո, մուսուլմաններ են, մուսուլման ասենք, հա։ Հա, բայց եթե հիմքում դրված է քո պետականության գաղափարը, Չերչիլն ինչ է ասել, որ ընդդեմ ֆաշիզմի ես կհամագործակցեի անգամ սատանայի հետ, էլ ուր մնաց Ստալինի հետ չհամագործակցեի կամ խորհրդային միությանը։ Եթե հիմքում դրված է քո պետականության գաղափարը, իրոք, բայց դրա ընթացքում քո արժանապատվությունը չի ոտնարվում, ասենք ՄԼՀ-ը չուրացավ, ՄԼՀ-ը չհրաժարվեց հայկականությունից, ոչ էլ քրիստոնեությունից, բայց պետականությունը կարողացավ պահել, եթե դա կոչվում է պետականապետ քաղաքական գործիչ։ Դրա համար ես կարծում եմ պատմության ընթացքում եղել են իրոք պետականամետ գործիչներ, որոնց համար պետության գաղափարը եւ ժողովրդախոսակցական լեզվով ասած ոդկը յորղանի գյորա տանելը միգուցե համադրվել են հաջողությամբ եւ մենք ոչ թե այսպես բոնապարտիզմով բանով ենք նայել ենք մոտ քարտեզներ են գծել որ գնանք հասնենք մինչեւ այս ծովը հետո հետ կանք այն ծովը ավելի իրատեսական տեսնենք թե ինչն է կարելի պահել եւ պետականության գաղափարում իմ կարծիքով ամենա կարևոր սեգմենտներից մեկը շարունակականությունն է որ մեզնով չի վերջանում հա պետք է մեզնով չի վերջանում ոչ այս իշխանությունը վերջանում ոչ մեր սերունդով ոչ հաջորդը պետք է գոնե չքանդել հաջորդ սերունդների կամ հաջորդ իշխանությունների գործելու հնարավորությունը ներողություն Թուրքիայի հետ հարաբերությունները կարգավորելու հիմքում, գիտեք, որ գաղափարն անկած, ինչպես զսպել այդ ագրեսիվ պետությանը, որը 30 տարի կոդեմ ճշնամական գործողություններ է դիմում։ Բլոկադան դա ճշնամական գործողությունն է, կոդեմ պատերազմումը Արցախում ի վերջո Թուրքիան ներգրավված էր, մի ուրիշ օրինակ եմ վերում, օրինակ ինչով է առևորվում Աթաթուրքի կերպարը, որը կարողացավ այդ պատմական բարձ շրջափուլում երբ Օսմանյան կայսրությունը ավերակների կույտի էր փոխակերպել ինքը կարողացավ ինչ որ մեծ արժեքավոր բանից հրաժարվել ու գնալ նահանջել գնալ կոմպրոմիսների ու ստեղծել Թուրքիայի Հանրապետությունը հիմա արդյոք մենք էլ չպետքա ինչ որ մի բանից նահանջենք ինչ որ մի բանից հրաժարվենք իշքան էլ դա ցավոտ լինի Թուրքերի համար էլ չէ դա ցավոտ աշխարհակալ Օսմանյան կայսրության գաղափարից հրաժարվելը Մենք արդյոք չպետք է շատ մի բանից հրաժարվենք ու գնանք նոր մոտեցումների, նոր լուծումների։ Հիմա նայեք, 3 զուգահեռ եմ ուզում տանել, երրորդը միգուցե շատ չի համընկնում եւ օրինակ, այո, դուք ճիշտ եք, Աթաթուրքը ինչի՞ց հրաժարվեց։ Աթաթուրք եւ Էնվեր իրար հակադիր երկու կերպարներ էին այդ նույն ժամանակաշրջանում։ Էնվերը շարունակում էր տարվել բոնապարտիզմով պայմանական ասած կամ հարցի վատ կողմը ոչ թե մեծ կայսեր գիտեմ որ դուք խորագիտակ մասնագետեք այո ոչ թե վատ իմաստով լավ իմ այսպես ասած քննադատելով այլ երևույթով որպես տերմին Էնվերը ինչ էր ասում 18 թվականին պարտվելուց հետո առաջին համաշխարհային պատերազմում Էնվերը շարունակում էր երազել Թուրան ստեղծելու մասին եւ այդ կոնտեքստում իրոք նաեւ իդեպ Արցախը որպես թիրախ էր համարում եւ Էնվերի եղբայրն ու հորեղբայրը Արցախը գրավողները Շուշին կոտորած անուններն էին եւ այլն եւ այլն։ Չէ, այսինքն Արցախ պրոյեկտը
Enveri gaghaparn e. Եվ պատահական չէ, որ 2020 թվականի պատերազմից հետո Էրդողանը շքերտում ասաց, որ այսօր Enveri հոգին փառավորվել, եւ պատահական չէ, որ այսօր Ստեփանակերտում առաջին փողոցը, որ անվանակոչվեց Enveri անունով կոչեցին եւ այն։ Իսկ Enveri-ը նաեւ այս սիմվոլն է թուրք-ադրբեջանական ընդդեմ Արցախի։ Արցախը Enveri գաղափարն է, այսպես ասած, օկուպացն է։ Enveri-ը տարված էր Թուրանով, Աթաթուրքը տարված էր թուրքական փոքր, ավելի փոքր պետություն ստեղծելու, նա նույնիսկ հայտարարեց, որ հրաժարվում է Եգիպտոսից, Սիրիայից, Լիբանանից, Օսմանյան կայսրության բոլոր այն տարածքներից։ Չէ, ծանր բաներ։ Ավելին ասում էր, ես ճանաչում եմ իմ արաբ եղբայրների իրավունքները, թող ինքնորոշվեն, թող անկախանան, թող ինչ ուզում են, թող անեն։ Ես հրաժարվում, կոպիտ ասաց, հիմա ուզում եմ համեմատական, ասաց Եգիպտոսը իմ հայրենիքը չի։ Ինչպես Սերժ Սարգսյանն ասաց, Աղդամը իմ հայրենիքը չի։ Եվ ձևավորեց այսօրվա Թուրքիայի քարտեզը, պլյուս մինուսով, մի քիչ ավել էր ուզում, մի քիչ քիչ ստացավ, բայց հետո ընթացքում մի քիչ կոմպենսացրեց Կիպրոսից, մի քիչ վերցրեց Ալեքսանդրետից եւ այլ։ Սա կոչվում է քաղաքական իրատեսություն։ Հիմա եթե մեր պատմությունից էլի խոսենք, Տիգրան Մեծը երբ մոտեցավ Պոմպեոսին ու թագը դրեց ոտքերի առաջ եւ հրաժարվեց ծովից ծովից, բայց պահեց մեծ հայքը, սա նույնը չի։ Հայտարարեց, որ Անտիոքը իմ հայրենիքը չի, Տիգրան Մեծը, եւ ասեց Արտաշատն ու Տիգրանակերտն են իմ հայրենիքը։ Եթե փրկեց մնացելը, փրկեց բուն հայքը։ Միգուցե հենց այս մտածողությունները, որ մեզ ավելի հարազատ է, այսինքն մեզ չէ, ընդհանրապես քաղաքական իրատեսությանը, ռեալիզմը։ Ամենք ինչից հրաժարվում ենք։ Մենք շատ բաներ ունենք, որ այնքան կուտակել ենք, չէ, մենք հրաժարվելու նկատի չունեմ հիմա հրաժարվենք Արցախը տանք լավ ապրել։ Ես այդ գաղափարը ունեմ։ Օրինակ, ոնց որ թե իշխանությունը հենց այնպես է մեկնաբանում, կներեք, եթե կոռեկտ չի, ասում են Արցախից հրաժարվենք, որ փրկենք Հայաստանի Հանրապետությունը, արդյոք դա չի համապատասխանում նույն Աթաթուրքի մոտեցմանը։ Ոչ, որովհետև Աթաթուրքը օրինակ կատեգորիկ դեմ էր հրաժարվել այն տարածքներից, որը կազմում է այդ երկրի սնուցող երակները, այդ երկրի ողնաշարը։ Օրինակ Աթաթուրքը ասում էր, բացառվում է, որ ես հրաժարվում եմ Կարսից, որ ես հրաժարվում եմ Էգյանցովի ավազանից եւ այլն։ Այսինքն, եթե դու ասում ես, ես պատրաստ եմ առանց խտրականություն դնելու հրաժարվել ամեն ինչից, այնքան որ պահեմ, չես կարողանալու պահես։ Դրա համար այս իշխանությունների արածը եւ այդ հայտարարությունները կապ չունեն։ Ընդ որում, նայեք, այսպեսի մի բան էլ կա, եթե խոսում ենք Աթաթուրքից։ Աթաթուրքը հրաժարվեց ինչ որ տարածքներից, բայց իր քաղաքական կտակում սերունդներին կոչ արեց չմոռանալ դրանք, որ մեր հայրենիքը շատ ավելի մեծ է, եւ ինքն էլ իր խոսքում եւ այլն, ու Ալեքսանդրետի սանջակը Սիրիայից, երբ որ 36-7 թվականին սկսեց զավթելու պրոցեսը, հենց այդ հիշողությունն էր, որ պահպանվել էր հասարակության մեջ, ակտիվացրեց, որ Ալեքսանդրիտը մեր հայրենիքն է եղել եւ հիմա նույն ադրբեջանցիները 94 թվականից հետո իրենց պարտությունից հետո չհրաժարվեցին, չէ՞ կարծես Շուշիտ։ Այսինքն սկզբից հրաժարվել էին, բայց մի օր եթե թեման լինի, խոսենք թուրքական, այսպես պրոյեկտն այն էր, որ ոչ միայն պետք է վերակառուցել ադրբեջանական բանակը 94-ից, այլև ադրբեջանական հասարակությանը եւ թուրքական ծրագիրներ, որ կրթության միջոցով այդ հասարակության դարձնել հայրենատեր, նույնիսկ բառացի կարող եմ ասել այդ մշակված տեսության անվանում կետերից մեկը, հողը դարձնել հայրենիք։ Ադրբեջանց երիտասարդները, օրինակ ասում եմ 94-95 թվականի Բաքվում, նրանց համար միևնույնն էր Ջաբրայիլը, որ կործրել են, ասում էին, Ջաբրայիլը մեր հայրենիքը չի, Ջաբրայիլը հեռու է եւ այլն, Շուշին մեզ պետք չի, Խանի նստավայրն է եւ այլն, Բաքուն ենք մենք պաշտպանել, եթե կգան, ու շարունակում են իրենց զվարճանքները, իրենց գինու փառատոններ այն ժամանակ։ Հիմա մենք ենք անում։ Բայց հետո այդ հասարակությունը փոխվեց, ատելություն, կրթական համակարգի փոփոխություն եւ այլն, ու 2020-ին Իլհամ Ալիևն էր չի ասում, որ մենք մարտնչեցինք հայերի դեմ նաև կրթությամբ, կրթության միջոցով ձևավորելով հայրենատեր սերունդ։ Հիմա եթե մենք պարտվել ենք, պիտի ֆիքսենք, որ պարտվել ենք, ընդ որում բավական լուրջ ենք մա, բայց եթե նաև ապագայի հետ կապված մեր հույսերն ենք հիմա ջնջում մեր ձեռքով, այսինքն որ հետոյի համար մենք չունենանք գաղափար,
Իրոք նշանակում է, որ մենք պարտվում ենք, նաև ոչ մենք որպես պետք, որպես ազգ. Դե կարողատանկավոր այս ունեցածնել կորցնենք, է, մեր մոտ է դա ոնց որ շատ լավ աստացվում։ Չէ, գիտեք ինչ կա, այդտեղ է տարբերակում պետք է դնել, այսինքն տենց կուրորեն և քաղաքական, եթե կարելի ասել, մեծամտություն ցուցաբերել, ուղղակի ինչ-որ հայտարարություններով, կամ ինչ-որ քաղաքական լուրջ ամբյունից միջազգային խոսել, ասել, արած արը մերն է ու դրանից հետո մեծ բարդությունների բախվել, իհարկե դա չի, բայց դու, այսպես ասած, քո հիշողությունը, քո պայքարի, քո ավելի լավ հայրենիք ունենալու իրատեսական հիշողությունը պետք է պահպանես։ Ձեր ասածը, կներեք, մեծ խոչընդոտ ունի, մի քիչ երկար ասա, վերջին հարցնա, ասա, ընդհանրապես հակաթուրքականությունը որպես մեր ինքնության բաղադրիչ, ինքը մեր մեծ պատմության համատեքստում երիտասարդ հայտնություն է, մոտ 100-120 տարվա պատմություն ունի, և Աբդուլհամիդից սկսած ցեղասպանություն, հետո դա ավելի հաստատուն կերպով ամրապնդվում է սովետահայի ինքնության մեջ, հա, հակաթուրքականությունը, բայց այդ դա այլևս չկա, ոնց որ թե պարոն Մելքունյան, այդ հակաթուրքականությունը մեր ժողովրդի մեջ որպես ինչ-որ ինքնութենական միավոր է, հակաթուրքականությունը չի նշմարվում, ոնց որ ժողովրդի ինքնությունը փոխվել է։ Գիտեք, ես այսպես ասեմ, իսկ ինչ կա, կարծես ոչինչ չկա, վակում է, ինքնութենական, միգուցե ճիշտ չի, որ լինի հակա միայն ատելություն ինչ-որ մի ազգի նկատում, թե կուզ այդ ազգը քո ազգին ամենամեծ վատությունն է արել պատմության ընթացքում և քո պետության։ Ուզում եմ ասեմ, մեր ժողովուրդը չի հավատում ինչին է հավատում, դրա համար եթե վակումը առաջացել, գոնե պետք է այդ ինքնությունը ստեղծող որպես գործոն մտցնել պետության գաղափարը, պետականության գաղափարը, ոչ թե հակաթուրքականությունը, հակաադրբեջանականությունը, հակա գիտեմ անգլիականությունը և այլն, պետականության գաղափարը միգուցե ավելի հնարավոր, այսինքն այդ սենտիմենտալ, միգուցե մի քիչ հնացած, թե ոչից պետք է ձերբազատվենք, բայց ձեր նաև արդին ի հակադրություն ասեմ, որ ադրբեջանցիների այդ ինքնութենաստեղծ գաղափարը հակահայկականությունն է ու դեռևս մնում է հակահայկականությունը, ես կարծում դեռ երկար ժամանակ էլ մնալու է հայերի հանդեպ ատելությունը, տեսել եք նույնիսկ հիմա այնտեղ հարսանիքների ժամանակ սովորություն է, որ հարսին տնից հանում են երագույն դրոշը փռելով դրան առջև, այսինքն տրորելով երագույն դրոշը, այսինքն հակահայկականություն շարունակում է մնալ այդ ինքնությունը ստեղծող իրենց գործոնը, հիմա պետք է հասկանանք, եթե այնտեղ դա է ստեղծողը, մեր մոտ վակում է, չկա այլևս հակաթուրքականությունը կամ հնացել է, պետք է հասկանանք, պետք է ունենա, չէ, ազգը ինչ-որ մի բան, եթե ոչ մի բան չկա, ոչ մի սիմվոլ չկա, սոցիալական ատելություն, ինչ պակաս, լավ, դա էլ կանցնի, չէ, մի օր, ինչ պակաս, դա այս սոցիալական, սոցիալական ատելությամբ հասարակությունները պետություն չեն ունենում, այսինքն մի օր դա էլ կվերանա, այսինքն քո գաղափարը որն է, որ ինչ-որ մի թալանչի պատժվի կամ ինչ-որ մի հատ նոր թալանչի հետո սկսի ատելության թիրախ դառնալ մեկ այլ հարասարակության շերտի համար, չէ, պետք է ավելի լուրջ գաղափարներ դնել, չգիտեմ, նաև պետք է լուրջ դա ուսումնասիրել, ես էլի եմ պնդում, որ պետք է գիտականորեն հարցին մոտենալ, մենք հասկանանք Ֆրանսիայի քաղաքացիների ինքնութենաստեղծ գործոնը որն է, որ բոլորը սիրում են Ֆրանսիան, որ միգուցե հենց այդ պետականության հեղափոխություն, ասենք դու բանում Ռուսաստանում ռուսական կայսրությունը որն էր, հավատքը, ցարը, հայրենիքը, չէ, ուղափառություն, հավատքի մեջ, այո, սա վերռուզա ցարյա, չէ, գաղափար էր, հետո հենց այդ գաղափարը թուլացավ նաև հեղափոխությունը, հասկացան, որ էլ զա վերռու պետք չի, զա ցարյան էլ ցարին գնդակարեցին, դա մենք ինչին հավատանք, պետք է հասկանանք, այդպես ասում ենք, միգուցե պետք է կերտենք նոր, եթե տեսնում ենք, որ ձեր ասած այդպես է, հակաթուրքականությունը հիմա չկա, ես իհարկե չէի ուզենա, որ իմ ազգի միակ ինքնութենաստեղծ գաղափարը լինի հակաթուրքականություն, ես կուզենամ, որ իմ ազգը հիշի իր պատմությունը և իմանա իր թշնամուն, որը շարունակում է թշնամի մնալ, բայց միայն դրա վրա կառուցել, ճիշտ այնպես, ինչպես մի տարածված խոսք կա, չէ՞, որ սփյուռքը հայերի ինքնութենաստեղծ հիմնական խորհրդանիշը Արարատն է, և հարցը ցա, եթե մի օր Արարատը հետ տան Հայաստանին, ինչ կլինի հայության հետ, սփյուռքը հայության հետ, իսկ կվերանա կանյանան, կվերանա ինձ խորհրդանիշ, կամ մի օր ցեղասպանությունը ճանաչի Թուրքիան, ինչ կլինի հայության հետ, Հայաստանի հետ և այլն, այսինքն մեր սիմվոլները և այն ինչի վրա հենվում ենք, միգուցե շատ փխրուն են, ավազի վրա են կառուցված, և դրա համար մենք անընդհատ այսպես
turbulentությունից դուրս չենք գալիս, գաղափարախոսական turbulentությունից միգուցե։ Պարոն Մելքոնյան, շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Կարծում եմ լավ զրույց էր։ Ես էլ եմ կարծում։ Լավ եղեք, կհանդիպենք։ Հիշեցնեմ, որ մեր հյուրն էր թուրքագետ պրոֆեսոր Ռուբեն Մելքոնյանը, մնացեք Ալիք մեդիայի հետ, բաժանորդագրվեք, տարածեք, հավանեք մեր տեսանյութերը, հատկապես այս մեկը։ Լավ եղեք։